հեկանդե նախ թույլ տվեք մայրաքոսու Թեշմիածնի եւ նրա ազգնդի գաղարի անունից սիրով ողջունել եւ փոխանցել ձեզ անջեր խոսքերն ու օգնությունը որ ուղղված է ժողովականներին։ Այսօրվա իմ ելույթս վերաբերում է մեր ինքնության, որի ենասյուններից մեկը հայ եկեղեցին է։ Հայ առաքելական եկեղեցին, լինելով Քրիստոսի խոսքի ավետարանի տարածողն ու պահպանողը հայ ժողովրդի մեջ, դարերի ընթացքում ձեռք է բերել բացառիկ տեղ ու նշանակություն հայկական ինքնության համակարգում։ Եկեղեցու բուն առաքելությունը թեև հոգեպերճական է եւ ներառում է ավետարանի քարոզություն բոլոր ազգերին ու ժողովրդներին, սակայն երբեք չի բացառում առանձին ազգերի կյանքում հեղափոխող եւ անփոխարինելի կառույց լինելու հնարավորությունը։ Հայ առաքելական եկեղեցին եւս ժամանակի ոլորտներում պատմական եւ քաղաքական տեղաշարժերի արդյունքում իր ժողովրդին հավատարիմ եւ նվիրված ծառայության դարձել է հայկական ինքնության ենասյուններից մեկը, առանց որի արդեն իսկ բարդ է պատկերացնել վերջին 2000-ամյակի հայկ մշակույթի գրական եւ քաղաքական միտքը։ Սահակ Պարթևի, Հովհան Լոծնեցու, Ներսես Աշտարակեցու, Գևորգ Սուրենյանցի, Գևորգ Ֆրեքչյանի նման հայրապետներն են դարեր շարունակ պետականություն ունենալու Պարթևից զրկված հայ ազգին սնուցել ազատության, անկախության եւ բարոր ապագայի տեսիլքով եւ արել ամեն ինչ այդ ամենը իրականություն դարձնելու համար։ Եկեղեցին մշտապես առաջնորդվել է Քրիստոսի պատգամով. Գնացեք, տվեք կայսերինը կայսեր եւ Աստծունը Աստծուն։ Պետության հզորացմանը ծառայելը, ազգին մտահոգող հարցերին հոգածու լինելը, երբեք եկեղեցուն չի խանգարել իր հոգևոր ծառայությունը իրականացնելիս։ Ընդհակառակը, այսօր մեր Սփյուռքի հայոց թեմերի փորձառությամբ տեսնում ենք, որ Քրիստոսի խոսքի քարոշչությունը եւ ազգային արժեքների պահպանությունը դարձել են միմյան փոխլրած նոր գործառույթներ եկեղեցու կյանքում։ Այսօր եւս պետականության գոյության պայմաններում նույնն է եկեղեցու որդեգրած մոտեցումը եւ դիրքորոշումը։ Եկեղեցին մշտապես կանգնած է ազգայինի, պետականամետի եւ արդարադատի կողքին։ Անշուշտ մշտապես փորձել են արվել եւ արվում են եկեղեցու ձերը նսեմացնելու, պատմակրության մեջ եկեղեցին սևացրած ներկայացնելու, հատկապես խորհրդային աթեիզմի տարիներին, սակայն այդ փորձերը սինեն եւ մարտնչում են ճշմարտության դեմ։ Հետաքրքրական է, որ վերջին շրջանին պետական եւ արտաքին հովանավորչությամբ հրապարակ է ներդվել նոր սևդոպատմական թեզ, իբր եկեղեցի մշտապես պայքարել է հայոց պետականության եւ անկախության դեմ, որպեսի հաստատի իր իշխանությունը։ Կարծում ենք, ակներև այս ամենի անհիմն է եւ մտածածին իշխը լինելը պատմական վերլուծական միտք ունեցող ամեն մարդու համար։ Եկեղեցին լինելով աստվածահաստատ կառույց, հզոր է ոչ թե դրամով, ոչ թե սրով, այլ Աստծո խոսքով, որը ճշմարտության խոսքն է։ Եկեղեցու զենքը միշտ եղել է ճշմարտությունը, եւ այդ ճշմարտության զորացած ազգն է, որ կենսունակ է եղել ու հասել մինչև 21-րդ դար։ Եկեղեցին լինելով այդ ճշմարտության տրող մտահոգը հայ ազգի կյանքում, այսօր քարոզում է նույնը, ինչը քարոզել է դարեր շարունակ։ Այն է հավատարմություն Աստծուն, պետությանը, արժեքների, հարաբերական արժեքների շուկայական հարաբերությունների այս դարաշրջանում ազգեր են ձուլվում, գործունում են իրենց մնայուն արժեքները։ Չափազանցված չի լինի ասելը, որ օտարի սուրն այն արդյունավետությամբ չի կարող ձուլել ազգին, ինչը ուժով ձուլում է օտարի ոսկին։ Հայ ազգի կյանքում հիմա ծանր ու տրենտա օրերը,
բռնի հայաթափված է Արցախը, ամուր չեն պետականության հիմքերը, անապահով է Հայաստանի սահմանները, ժողովրդի աչքերում անորոշության և անհուսության մշուշն է երևում, հասարակության առջև ծառացած խնդիրները լուծելու են ուղղված եկեղեցու բոլոր ջանքերը։ Այսօր առավել քան երբևէ զգացում եմ միավորող կապիցի համախմբող ուժի կարիքը, և այդ ուժը հայ առաքելական եկեղեցին է։ Մինչ քաղաքական հակառակ բևեռները անհաշտորեն չեն կարողանան գալ միասնական դիրքորոշումների, եկեղեցին է, որ բարձրացնում է հետևյալ սկզբունքը, որ ազգային արժեքների, հայի ինքնության և հայկական պետականության շահը վեր է ամեն ինչից։ 2023 թվականի Արցախի բլոկադայի ամիսներին եկեղեցին հսկայական ջանքեր գործադրեց մեղմացնելու համար Արցախի հայորդիների ցավն ու դժվարությունները։ Երբ Հայաստանի իշխանությունները անուշադրության ու անտարբերության էին մատնել Արցախը, այդ օրերին Հայաստանից միակ բարձր պաշտոնատար անձը, որ այցելեց Արցախ, ամենայն հայոց հայրապետն էր։ Այսօր էլ եկեղեցին է մնացել այն եզակի կառույցը, որ չի դադարում կորուստված Արցախի վերադարձի ուղղությամբ համակարգային և ինստիտուցիոնալ կարգավորումներ մշակել և իրականացնել։ Մինչ Արցախի պետականությունը համառորեն մնում է ճանաչված, հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմը շարունակում է իր գործունեությունը որպես համընդհանուր կերպով ճանաչում ունեցող իրավական կառույց։ Այս ամենը միմիայն գալիս են ապացուցելու այն փաստը, որ եկեղեցու կարևորությունը հայկական ինքնության համակարգում անուրանալի ու անջնջելի է։ Քրիստոնյական իմաստով եկեղեցին ազգի կյանքում ապագայի հանդեպ հույսի, հավատի և ազգային սիրո գիտակցության ճահագիրն է։ Առանց այս ամենի մեր բոլոր ազգային, պետական և հասարակական ձեռքբերումներն ու ձեռնարկումները դատապարտված են ձախողման։ Օբյեկտիվ և սուբյեկտիվ տարբեր պատճառներով ոչ մի քաղաքական, կուսակցական, ուշ ժողովրդի կյանքում այնքան վստահություն չունի և ապագայի հանդեպ հավատ չի ներշնչում, որքան հայ եկեղեցին։ Այսպիսով եկեղեցու բացառիկ առաքելությունը ճանաչելով և նրա շուրջը համախմբելով է, որ կարող ենք երկիրը այսօր դուրս բերել խորը հոգևոր և քաղաքական ճգնաժամից։ Աստծո և ճշմարտության ձայնին ունկնդիր լինելով է, որ կարող ենք հասնել մեր ազգային իրավունքների իրագործման։ Շնորհակալություն։